Հանրային հեռուստաընկերությունը 12 հոգանոց պատվիրակությամբ մայիսի 1-ին Իտալիա էր մեկնել։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է, որ Եվրատեսիլ 2022 երկի մրցույթին մասնակցելու նպատակով երկու պատվիրակություն Թուրին ուղարկելու համար հանրայինի բյուջեից ծախսվել է մոտ 18 միլիոն դրամ։ Այս գումարը ներառում է ճանապարհածախսը և հյուրանոցը։ Հանրային հեռուստաընկերությունի ժողովուրդ օրաթերթին ի պատասխան հայտնել են, թե այդ ծախսերը իրականացվել են ոչ թե հեռուստաընկերության բյուջետային միջոցներով, այլ եկամուտների հաշվին, սակայն դա նույն բյուջեի միջոցներն են ենթադրում։ Նշենք, որ Թուրին հենց մրցույթին մասնակցելու նպատակով պատվիրակությունը 7 անձից է բաղկացած եղել, սակայն պատասխանում նշվել է, որ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը նաև հրավեր էր ստացել Եվրոպական հեռարձակողների միությունից դեկտեմբերին Երևանում կայանալիք մանկական Եվրատեսիլ 2022-ի կազմակերպչական մանրամասները քննարկելու և Թուրինում Եվրատեսիլի անցկացման ընթացքում ծանոթանալու շրջայց ունենալու նպատակով։ Այդ հրավերով մայիսի 9-ին Թուրին են մեկնել նաև Հայաստանի հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհաննես Մովսիսյանը, գործադիր տնօրենի տեղակալ ֆինանսական տնօրեն Արարատ Հակոբյանը, գործադիր տնօրենի տեղակալ գլխավոր պրոդյուսեր Տիգրան Վիրապյանը, արտաքին կապերի ծառայության ղեկավար, մանկական Եվրատեսիլ 2022-ի պատվիրակությունների ղեկավար Մարինա Ասլանյանը և մանկական Եվրատեսիլի անվտանգության պատասխանատու Արմեն Մանուչարյանը։ Եվ ահա հենց այս մեծ պատվիրակության իտալական վոյաժը արժեցել է 18 միլիոն դրամ, որը վճարվել է հեռուստաընկերության բյուջեից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։